Վազքով ու ժպիտով Գյումրիից Երևան տեղափոխված Վարդան Ղուկասյանը 2 ամսով կալանավորվել է ու տեղափոխվել Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկ ԱԱԾ մեկուսարան։ Հակակոռուպցիոն կոմիտեն Գյումրու պաշտոնյաների վերաբերյալ երկրորդ հաղորդագրությունն է տարածել, արձագանքելով պնդումներին, թե հրապարակված ձայնագրությունները կեղծ են, կոմիտեն նշել է, որ Վարդան Ղուկասյանն իր ցուցմունքում ոչ հերքել, ոչ հաստատել է տվյալ բովանդակությամբ զրույց ունենալու հանգամանքը։ Եթե իրենք այդքան բան հրապարակում են, այս ավելին հրապարակեն, կան որոշակի զրույցներ, օրինակի համար աբորինի շինությունների կույկարների վերաբերյալ մուծումներ, կամ շինությունների հետ խոսակցություններ, որ օրինականացման process-ի հետ կապված, որոնք հետ կապված Վարդան Ղուկասյանը ասել է չեն բացառում հազարավոր շինությունների մասին նման խոսակցություն կարող է լինել, բայց օրինակի համար հարևանքների հետ կապված այդ դրվագները, պահանջների հետ կապված, որի պես ինքը ինչ-որ բան է ասել, դրա հետ կապված նույնիսկ դատարանում ասել է հնարավոր չէ, որ դա ես նման բան ասած լինեմ, բերեք ձայնագրություն լսեք, ես նման բան ասել եմ, եթե հակակոռուպցիոն կոմիտեն ենքանն է հասկանում, որ մեկնաբանում է, թե ինքը ոչ հաստատել է, ոչ հարկել է, սա ասելիք չունեմ, երբ որ ինքը ասել է, որն է հնարավոր, որ եղած լինի, իսկ որը հնարավոր չէ, որ եղած լինի նման խոսակցություն, այդ դրա մասին ինչու չի ասում։ Վարդան Ղուկասյանը ցուցմունք տվել է, բայց ըստ պաշտպանի հակակոռուպցիոն կոմիտեն խեղաթյուրված ու իրականությանը չհամապատասխանող տեղեկություններ է հրապարակել։ Կոմիտեն հայտնել է նաև, որ վարույթի շրջանակում հարցաքննված մի շարք անձինք տվել են խոստովանական ցուցմունքներ ու հաստատել օպերատիվ հետախուզական միջոցառումներով ստացված փաստական տվյալների հավաստիությունը։ Այս վարույթով Վարդան Ղուկասյանի վերաբերյալ դրվագով կա 2 ամս։ Մեկը ենթադրյալ կաշառ տվողը, մեկը գլխավոր ճարտարապետը, որևէ այլ չկա։ Այն մնացածը ովքեր տվել են խոստովանական ցուցմունք չի վերաբերում Վարդան Ղուկասյանին։ Հակակոռուպցիոն կոմիտեի տարածած տեսանյութը փաստաբան Հայրապետյանի գնահատմամբ նույնպես խեղաթյուրված է, դեպքերի ժամանակագրությունն էլ խառնած։ Այսպես ասած ֆիլմը, որ հրապարակել է, բարձրվում է այդ ֆիլմի մեծ մասը վերաբերվում Վարդան Ղուկասյանի պաշտոնավարմունքին։ Կա հրապարակված 6-7 դրվագ, չէ՞։ Այդ 6-7 դրվագից փաստորեն մեկ դրվագն է վերաբերվում Վարդան Ղուկասյանի պաշտոնավարմանը։ Մյուս դրվագները Վարդան Ղուկասյանի պաշտոնավարման ընթացքում չեն եղել։ Եվ փաստաթղթերը նայում են գրած է 2024 թվականի դեկտեմբերին։ 2024 թվականի դեկտեմբերին, եթե ինչ-որ մեկը կաշառեցել էր, Վարդան Ղուկասյանը 25 թվականի ապրիլի 16-ից է սկսել պաշտոնավարել։ Հիմա որպեսզի ավելի ամեն ինչ ազդու երևա, թե կաշառակերության մի հատ բազմադրվակ գործ են բացահայտել, առանց նշելու, որ դա Վարդան Ղուկասյանի հետ առնչություն չունի, հաղորդագրություն են տարածում։ Մարդը դա այսպես ֆոն ստեղծելու համար չէ։ Ղուկասյանի պաշտպանները դատարանում միջնորդել են, որ քննիչը տրամադրի գործի հիմքում դրված ձայնագրությունների ամբողջական տարբերակը, սակայն մերժվել են։ Քննիչը հրաժարվեց դրանք ներկայացնելուց։ Եթե այդ ձայնագրությունը իրապես կային բովանդակ եւ իրապես Վարդան Ղուկասյանի ձայնն է, տրամաբանությունը չեմ տեսնում չներկայացնել դա, բայց եթե չի ներկայացնում, ումը պահելու բան ունի։ Երկու բան կարող ունել պահելու, մեկը որ Վարդան Ղուկասյանի ձայնը չի լսվում այնտեղ, եւ երկրորդը որ նրա խոսքերը խեղաթյուրված են ներկայացվել, ինչը եւս մեկ դոժամբիկ կասկած է, որ այդ տարածած հաղորդագրությունը ընդհանրապես շոուի մի փոստեր։ Եվ իրականում կոնտեքստից կտրած հատվածները փորձել են հրանցնել, թե իբր տեսեք Վարդան Ղուկասյանը կոռուպցիոն հանցագործության մեջ է տապված։ Վարչապետը կոնկրետ հայտարարություն է անում, դրանց տևական ժամանակ բոլոր կամավորները թմբկահարում են մի հայտարարություն, ասում են Վարդան Ղուկասյան ճորտները հավաքի։ Ըստ կոմիտեի հաղորդագրությամբ Վարդան Ղուկասյանի եւ մյուս պաշտոնատար անձանց պաշտոնավարումը կասեցվել է։ Ղուկասյանի պաշտպաններին այդ մասին իրավապահ մարմինները չեն տեղեկացրել։ Մամուլում տեղեկություններ շրջանառվեցին, որ Վարդան Ղուկասյանին կփոխարինի Փեսան փոխքաղաքապետ Ավետիս Առաքելյանը։ Մեծ հետ զրույցում Առաքելյանը հայտնեց, որ չի ստանձնել քաղաքի ժամանակավոր կառավարումը, ասաց, որ իրավական գործընթաց է, դեռ որոշում չկա։ Փոխքաղաքապետը 3 հայտարարել էր նաեւ, որ քաղաքային իշխանությունը անժամկետ գործադուլ է անելու։ Քաղաքապետը երկարնարեց ասաց, որ պետք չի այդպես բան, այս պահին սրանց արածի համար ոչ Գյումրեցին, ոչ քաղաքը չպետք է տուժի։ Բնական կերպով մենք շարունակում ենք մեր աշխատանքները։ Գյումրու քաղաքապետարանում քննչական գործողություններ են կատարվել, իրավապահները հեռացել են առգրավելով որոշ իրեր։ Քննչական կոմիտեն հայտնել է, որ Գյումրիում զանգվածային անկարգություններին մասնակցելու, արդարադատության իրականացմանը խոչընդոտելու հատկանիշներով նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում ձերբակալվել է 33 անձ։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։